ինձ դիմել էին զոհվածին ծառայողների ծնողները, որոնց մի մասը անհետ կորած են, եւ խնդրում էին, որ իրենց որդիների մասով հարուցված քրեական գործերի քննություն ըստ էության տեղի չի ունենում։ Նրանք պնդում են, որ ուզում են ԱԱԾ-ն քննի, որովհետեւ իրենց զինվորներին, զինվորներ կան, որ ընդհանրապես պիտի առաջնագիծ չգնային։ Գիտեք, մի ամսվա զինվորին տարել են առաջնագիծ։ Մի տղա կար այստեղ, իր հայրը պատմեց, երկու օր չանցած տարել են առաջնագիծ, այսինքն այնպիսի բաներ են տեղի ունեցել, որոնք ակնհայտ քրեական կամ քրեա իրավական բնույթի կասկածներ են առաջացնում, եւ դրանք պիտի շատ արագ քննվեն ու այդ հարցերի պատասխանը տրվի։ Ի վերջո պատերազմից արդեն 4 ամիս անցել է, եւ անընդհատ մենք այս վերքը թողում ենք բաց, անընդհատ այս մարդկանց ցավը մենք բորբոքում ենք։ Ես կարծում եմ, որ իսկ ուզում ենք ԱԱԾ-ն քննի, ինչա պատել, թող ԱԱԾ-ն քննի։ Եթե քնչական ծառայություններից դժգոհ են զինվորների ծնողները, կարելի է ընթառաչել։ Ի վերջո այս մարդիկ կորցրել են իրենց ամենաթանկը, իրենք մեր երկրին տվել են ամենաթանկը, իրենց երեխաներին, ու հիմա մենք ինչ ենք ասում այս ծնողներին, ասում ենք, որ լավ, մենք կորոշենք ու այդպես էլ որոշում չենք կայացնում։ Ես իրենց պահանջը, որ ԱԱԾ-ն քննի։ Այո, իրենց պահանջը, որ ԱԱԾ-ն քննի եւ անպայման հրամանատարների մասով կոնկրետ քննություն տեղի ունենա, որովհետեւ ասում են, որ մենք լսում ենք, հրամանատարները հարցազրույցներ են տալիս, հերոսական իրենց կյանքը մեկնաբանում են եւ պատմում են, ու ասում են, որ մենք, որ երեխաներին որպեսի չվտանգեինք զինվորներին, քանի որ օթի պաշտպանվածության խնդիր ունենք եւ անընդհատ գտնվում ենք անօթաչուների տեղատեղատարափի տակ հարցակումների, մենք փոքրիկ-փոքրիկ մեքենաներով ենք տեղափոխություն իրականացրել զինվորների, որ չթիրախավորվեն, բայց այս ծնողները պատմում են, որ իրենց երեխաներին բեռնատարների թափքը բարձել են, այսպես ամենակոպիտ բառով, ու ուղղորդել են կոնկրետ ճակատ։ Հիմա եթե իրենք մտավախություն ունեն, որ ԱԹՍ-ները հարվածելու են, ինչպես կարելի է բեռնատարով զինվոր տեղափոխել, շատ լավ իմանալով, որ 50-60 հոգին ավելի մեծ թիրախ են եւ ավելի հեշտ կխոցվեն, քան 3 հոգին կամ 4 հոգին, որ նստեն փոքր մեքենաների մեջ։ Շատ հարցականներ կան այստեղ, բազմաբնույթ, որ ուղղակի քնությունը անհրաժեշտ է։ Ես չգիտեմ քնությունը ինչ ծավալով է տեղի ունենում, որտեղ է հասել, ինչի են ուզում հասնել կամ քնիչները իրենց այս դանդաղկոտությամբ, կամ իրոք օբյեկտիվ պատճառ ունեն դանդաղկոտության, այնուամենայնիվ այս դժգոհությունը պետք է վերանա։ Այս դժգոհությունը պետք է վերանա մի պատճառաբանությամբ եւ մի պայմաններում, որ իրականացվի գործի բացահայտում։ Մենք չենք կարող այսպես հավերժ այս մարդկանց տանել, բերել։ Գիտեք, ես հիշում եմ, որ լրագրողական իմ գործունեության տարիներին, շատեր հետ կհիշեք, մենք ունեինք բանակում զոհվածների, որ խաղաղ պայմաններում զինծառայողները սպանվել էին, ու այդ մարդկանց տարիներ շարունակ տանում, բերում քննություն չէին անում, մենք մտածում ենք, որ անհատական գործոն կա, ինչ-որ կոնկրետ հրամանատարի չեն ուզում պատժեն, բայց այստեղ որ մենք համատարած գործ ունենք, 76 մարդ է զոհվել, 76-ի ճակատագիրը լավ չի հետաքրքրում, մենք հասկանանք ինչ հանգամանքներում, ում պատճառով, եւ ի վերջո, եթե Հադրութը մենք հանձնել ենք, Հադրութը հանձնելուց 2 օր հետո այս երեխաներին ուր են տարել, ինչու են տարել Հադրութ, ում ձեռ են տարել, չեմ կարող, այս հարցերի պատասխանը պիտի տա քննությունը, եւ այս ծնողները օբյեկտիվ դժգոհություն ունեն, ինչու են իրենց զինվորներին ընդվորում, իրենք ասում են, խափեությամբ են տարել, ասեն մենք տանում ենք ապահով վայր, ապահով վայրը թշնամուն հանձնված Հադրութն է եղել, այսինքն ո՞րն է եղել այդ ապահով վայրը։ Այստեղ էին Հադրութի վանք գյուղում շրջափակման ենթարկված 50 հոգու ծնողները, եւ նաեւ այդ մարտունի 2-ի, որ 76 հոգին, որոնք որ տարել են ըստ էության հանձնված տարածքներ պաշտպանության։ Եվ սա աբսուրդ է։ Հիմա ծնողները ասում են, մենք հանել ենք Ջալալ Հարությունյանի հրամանը, իրենցից վերցրել ենք, ու հրամանում գրված է, որտեղ տանել, երբ տանել, բայց այդ հրամանը արդեն վիճարկման առարկա է, եւ այդ հրամանը իրավաբանական բազմաթիվ քննությամբ պիտի ենթարկվի։ Ինչու է հրաման տրվել, պատերազմը շարունակել այն վայրում, որ հանձնել ենք։ Եթե մենք իսկապես մարտնչում էինք, ուրեմն պետք է դիրքավորված մարտնչենք, ոչ թե տանային թողեին մի տեղ, որտեղ կոտորվել են մարդիկ, ուղղակի կոտորվել են։ Այս մի զինվորի հայրը, ասում է, ես ճանաչել եմ իմ երեխային, 20 կիլոգրամ նիհարել էր այդ հայրը, ասում է, ուղղակի իր զինգրքույկը եղել է թևի տակ, ու այդ մի հատվածն է, այդ մի հատվածով կարողացել են երեխային ճանաչել, այսինքն մենք հստակ իմացել ենք, որ մենք տանում ենք, ու այնտեղ ԱԹՍ-ն իրենց խոցելու է։ Հետևաբար պետք էր պաշտպանված տանել, պետք էր հերավորությունով տանել, ի վերջո պարական ռազմական գիտելիք, ռազմագիտության տիրապետող մարդը
հասկանալու անընդհատ վտանգ, մենք պիտի առնվազն 7 մետր, 5 մետր, մենք իրարից հեռու քայլենք, որ թիրախավորելը անհնար լինի, կամ անիմաստ, հո մի հոգու համար աթասը չեն ուղարկելու։ Այս դեպքում միտումը որն է նախ դա չանելու երկրորդ գործը, այսպես ոչ լիարժեք, բացառայտելու։ Ինձ թվում է, գիտեք, այս անկազմակերպվածությունը, որը մենք արձանագրել ենք պատերազմի օրերին, որ մենք չիմացանք, ոնց գնացին, այս տարերային հավաք եղավ, հետո տարերային հավաքը կանգնեցվեց, տարերային գնացինք առաջնագիծ, չիմացանք առաջնագծում ով պիտի լինի, մարդկանց տարան առաջնագիծ, որ կյանքում զենք չէին բռնել։ Այս տարերային վիճակը հիմա շարունակվում է հետ պատերազմական իրավիճակը, այսինքն մենք թեպետ գնում ենք ընտրությունների, թեպետ քաղաքական վերամբարձ խոսքեր խոստումներ ենք տալիս, բայց իրականում մենք տարական քննություն, իրավաբանություն չենք կարողանում իրականացնել եւ զենվորների ծնողներին տալ հարցի պատասխանը։ Ինչ հանգամանքներում են զոհվել իրենց երեխաները, որովհետեւ իրենք ունեն կասկածներ եւ իրենք իրենց կասկածները բավականին տրամաբանական են։ Ու այդ կասկածները պիտի փառատվեն։ Եթե Թոմասյան, եւ նաեւ ուզում դուք որպես անվանող պատգամավորներ ակտիվ եք աշխատում եք 3 հաշատարի բնակիչների հետ եք հանդիպել եւ այլն, եւ քիչ առաջ Անե Սիմոնյանը, այսպես ասած, իմ քայլից հեռացածների աշխատանքը ոչ լեգիտիմ է գնահատում, ասում է, այո, ոչ լեգիտիմ, որովհետեւ դուք իմ քայլով եկել եք եւ ասում եք, որ հիմա ձեր աշխատանքը ոչ լեգիտիմ չէ։ Իսկ այս ինչպես է գնահատվում։ Գիտեք, լեգիտիմությունը, ես ենթադրում եմ, նախ ես մտածում եմ, որ Ալեն Սիմոնյանը իրավաբան է եւ բառերը օգտագործելուց պիտի ճիշտ օգտագործի, որտեղ լեգիտիմությունը կոնկրետ իրավաբանական տերմին է եւ մենք լեգիտիմ падգամավորներ ենք, մենք ստացել ենք падգամավորի մանդատ կենտրոնական ընտրական հանձնաժողովից եւ հանրության քվեի արդյունքում։ Այս լեգիտիմության հարցը սկզբանե փակվեց։ Երկրորդ օրինակ, ես ընտրվել եմ ռեյտինգային ընտրակարգով եւ հավաքել եմ այդտեղ շատ մարդկանցից 30-40 անգամ ավել ձայն։ Սա երկրորդ, այսինքն անհատապես իմ անվան դիմաց մարդիկ բիջկա են դրել։ Երրորդ, եկեք համեմատենք, ինչով են զբաղված իշխանական պատգամավորները, ինչով են զբաղված մենք։ Դուք լրագրող եք, անկախ օբյեկտիվ փորձագիտական դաշտի ներկայացուցիչներ։ Դուք համեմատեք, ում նյութերն եք ավելի շատ դնում, ով է ավելի հանրօգուտ գործով զբաղված եւ ինչով են զբաղված իշխանական պատգամավորները։ Դա այնքան հեշտ է տարբերակելը։ Ես դուք մատնանշեցիք, որ միայն 3 եւ այսօր մենք հանդիպումներ ենք կազմակերպում։ Մենք անընդհատ պատգամավորի լծակները փորձում ենք ծառայեցնել հանրային լայն շահերին եւ հիմա խորհրդանի ներկայացված է դեր աշխատանքային ընթացակարգով Արցախի ապագային վերաբերող հայտարարության նախագիծ։ Հիմա թող իշխանականները նստեն, հաթ-հաթ, կարդան, տարտար, փորձեն հասկանալ, ինչ ենք մենք ուզում։ Գիտեք, այսօրվա խորհրդարանը պատմության մեջ մնալու է ամենախայտառակ էջով, որ մենք Արցախը հանձնող իշխանության պարլամենտական երկրի խորհրդարան ենք։ Եվ այս խորհրդանը պիտի գնահատական տա Արցախի ապագան ինչպես է պատկերացնում։ Մենք ինչ ենք ասում Արցախ ասելով, ինչ ենք հասկանում։ Արցախը ո՞ր սահմանն է մեր համար, որտեղից է սկսվում Արցախի սահմանը մեր համար, եւ ի վերջո Արցախը տվեցինք վերջ, թե մենք Արցախի համար դեռ կռիվ ունենք տալու։ Այս հարցերի պատասխանները մեր հայտարարության տեքստում մենք սահմանել ենք։ Եվ առաջիկայում նաեւ պաշտոնական կդնենք շրջանառության մեջ, եւ իշխանականները շատ լուրջ քննություն ունեն հանձնելու։ Թող նստեն, կարդան մեր հայտարարությունը եւ իրենց գնահատականը տան քվեարկությամբ։ Նրանք հաշվում են, որ այդքան ձայն չեք ստանա, եթե իմ քայլով չգնայեք, այսինքն քվեարկել են քաղաքացիներ, որտեղ իմ քայլով եք ներկայացել։ Դե ես այդ հարցին մի 15 անգամ արդեն պատասխանել եմ, Ժողովուրդ ջան, ես որտեղով էլ դնեի, ես այդքան ձայն կստանայի, որ կուսակցությունով էլ դնեի, բայց ես որևէ կուսակցությունով չէի առաջադրվի, որովհետև ես երբեք չմտադրություն չեմ ունեցել քաղաքականությամբ զբաղվելու, ես հեղափոխական, այսպես ոգևորությամբ ուզեցել եմ մեր երկրի համար մի լավ բան անել, եւ հիմա էլ բազմաթիվ կուսակցություններից ունեմ առաջարկ, որ կուսակցությունով էլ գնամ, ես պատգամավոր եմ դառնալու, ինչ հանգստանա։ Ես կորոշեմ, ուզում եմ պատգամավոր, ընդհանրապես այս քաղաքական միջավայրում, այս զզվելի միջավայրում, այս թուրքատիած միջավայրում ես ուզում եմ շարունակել իմ գործունեությունը որպես պատգամավոր, թե չէ, որտեղ մարդիկ կասկածի տակ են դնում ցեղասպանության ճանաչման, ընդհանրապես ցեղասպանության հարցն շուտով կասկածի տակ կդնեն, կամ ընդհանրապես կասկածի տակ են դնում մեր հայրենիքի սահմանները, Քարվաճառը հայկականը թե ոչ, ես մտածելու բան ունեմ, ես ուզում եմ ընդհանրապես
լինել քաղաքական մի միջավայրում, որտեղ իշխում է, որտեղ տիրում է այս մթնոլորտը։ Իսկ ուզեր ես նպատակը հենց դեր նման մարդկանց դուրս թողել է քաղաքական դաշտից։ Գուցե դրա համար մտածելու շատ բան ունեմ, էլի շատ։ Իսկ գիտո՞ւմ ես ինչ են անընդհատ փորձում կասկածի տակ դնել անկախ պատգամավորների աշխատանքը։ Մի բան պետք է անեն։ Այսինքն իրենք հասկանալի է, վիրավորված են, նեղված են, որ մենք դուրս ենք եկել ու ակտիվ գործունեություն ենք ծավալում հերիք չի, մի բան էլ ունենք լայն հասարակական աջակցություն, դա իրենց ձեռք չի տալիս, դուրս չի գալիս եւ իրենք ուզում են բոլորին պատկերացնել լուսապարկի կարգավիճակում, ուղղակի սխալվում են, էլի պիտի հասկանան ու մասին խոսելուց ինչ են ասում եւ խոսելուց առաջ մի քիչ երկար մտածեն։ Իսկ հանրապետության նախագահի երեկվա հանդիպումը ինչ օրակարգով էր, ինչ հարցեր էի քննարկել, ընտրական թե Հանրապետության նախագահը մեզ հրավիրել էր իր հանդիպումների շրջանակներում, քանի որ հանդիպումներ էր ունեցել խորհրդանական խմբակցությունների հետ, խմբակցությունների ղեկավարների, նա նաև որպես ինստիտուտ ընդունում է անկախ եւ խորհրդանում ներողություն որևէ խմբակցությունում չընդգրկված պատգամավորների ինստիտուտը, եւ նրա հանդիպման նպատակը հենց դա էր, ինչքան էլ որ իշխանությունը փորձում է մեզ չլեգիտիմ նախագահը որպես անկախ պատգամավորի ինստիտուտ մեզ կայացած համարում է եւ անհրաժեշտ էր համարում նաեւ մեր կարծիքը լսել ու մեզ հետ կիսել իր տեսակետները։ Առաջիկա ընտրությունների մասին, որ մենք ինչպես ենք պատկերացնում արդյոք ընտրությունների գնալը ճիշտ է, ճիշտ չէ եւ ինչ ընտրություն է մեզ սպասվում, ընդհանրապես ինչ ընտրակարգով պետք է գնալ եւ երկրի զարգացումը, մենք ինչ տարբերակով ենք տեսնում, ես հասկացա, որ մեն հետեւյալ կերպ, որ այս ընտրությունները լինելու են Հայաստանի պատմության ամենախայտառակ ընտրությունները, այստեղ օգտագործվելու են եւ իշխանական լծակներ, եւ ամենատարբեր մեթոդներով փորձ է արվելու ներդրողի վրա, եւ նաեւ այս ընտրությունները բնականաբար շատ հուզական հողի վրա են լինելու եւ ելի չեն արտացոլելու լայն հասարակության տեսակետը։ Դուք ինչ գնահատական եք տալիս Նիկոլ Փաշինյանի այս մարզային այցերին, որովհետեւ քաղ հասարակությունը եւ որոշ դիմադիրներ ասում են, որ սա քարոզ արշավ է, լուսավոր Հայաստանից, ասում են, ճիշտ են ասում։ Ես համարում եմ, որ սկսված քարոզ արշավ, ուղղակի քարոզ արշավի պաշտոնական մեկնարկը դեր տրված չի, բայց այնտեղ հստակ քարոզ արշավ է տեղի ունենում եւ նախընտրական խոստումներ, պետ բյուջեի հաշվին ասֆալտ անելու կոնկրետ բարձաձայնումներ, որոնք որ ընտրական օրենսգրքի ընդհանրապես օրենսդրության հետ խնդիրներ պետք է առաջացնեն, ուղղակի ես չեմ հասկանում նույն քաղ հասարակության շատ ներկայացուցիչներ, որ նախկինում վայնասուն էին բարձրացնում նմանատիպ երևույթների հանդիպելուց, հիմա ինչու են այսքան փափուկ, այսքան ներողամիտ եւ ամեն ինչի առաջ աչքային փակում։ Ես ուզում եմ հիշեցնել, որ նույն Լենա Նազարյանը իր ընդդիմադիր եղած ժամանակ ամեն փրվող ասֆալտի համար գնում ասում էր, սա նախընտրական խոստում չէ, սա ուղղակի կաշառք է, սա հայտարարություն է, եւ հիմա ինչ է, եթե ոչ հայտարարություն, այն որ վարչապետը հրապարակավ խոստանում է, որ պետ բյուջեի հաշվին այստեղ ասֆալտ կլինի։ Ինչի՞ դիմասն, բայց իշխանությունը հակադարձում ասում ենք, այս երկու տարվա մեջ ասֆալտ տանելով են կաչքին։ Բայց դուք երկու տարվա մեջ միտինգի համար չեք արել, չէ՞, ասֆալտը, դու չեք կանգնել միտինգի տեղ, ասել այստեղ ասֆալտ կանեմ ու գնացել ասֆալտ եք արել։ Դա եղել է պետական ծրագիր, ու դուք իրականացրել եք ձեր պաշտոնական պարտականությունները։ Ոչ թե դուք բարի կամքի դրսևորում եք արել, դուք պարտականություն ունեիք, եթե նախկին իշխանությունը իր պարտականությունը չէր կատարում, դա չի նշանակում, որ դուք հետի գայիք չկատարեք այդ պարտականությունները, թող իրենց պարտականությունը որպես բարի կամքի դրսևորում ես չմատուցեն։ Եվ այս թեմայով իմ վերջին հարցը, վարչապետը ուր է գնա, այնքան հատուկ պահպանվող անձ է, իր ախտանան եւ այդ ավտոշարացյուն իր հետ լինելու, դա կլինի միտինգ, դա կլինի ամառային արձակուրդ, թե ինչ, մաս սա ինչու է։ Ես կարծում եմ, որ դա օրինակ կոնկրետ պետական ռեսուրսի վատնում է եւ պետական ռեսուրսի կիրառում անձնական այցերի կամ չգիտեմ կուսակցական այցերի, որովհետեւ չի կարող վարչապետին ուղեկցել նույն ավտոշարասյունը եւ հետո կուսակցության ղեկավարին կամ կուսակցության ներկայացուցչին կամ արձակուրդի մեջ գտնվող որևէ պաշտոնյայի ծառայի պետական ավտոմեքենա։ Սա կոնկրետ գնահատականի արժանի երևույթ է։ Տիկին Թոմասյան, Արմեն Հիկոյանը հանրայինի եթերում ասաց, պետք է Թուրքիայի հարցում շտկումներ անենք մեր հարաբերություններում, երբ հարցը ինչ-ես Թուրքիային ճշնամի պետություն համարում է, թե ոչ։ Ըստ ձեզ ինչի մասին է խոսքը, արդյոք արժե այդ երկրի հետ ինչ-որ շտկումների գնալ։ Ես ուղղակի Արմեն Գրիգորյանին կհակադարձեի Թուրքիայի փոքր եղբայր երկրի կոնկրետ իրականացրած քայլով։ Շուրնուխում 3 գողացվեցին հայ գյուղացու անասունները։ Հիմա մենք այս մարդկանց հետ ո՞նց բարեկամություն անենք։ Եվ թե իրենք խոսում են Թուրքիայի հետ հարաբերությունները վերաձևավորելու
Turcia-i het nor harabertsyun karutselu masin, arnvasn petk e menk ait yerkrits stanank voreve azdak vor irenk helen uzum, vortev statsvume menk anenthat uzum enk pokhel mer verabermunk, bats entegits irents orakarkum mnum e mez mortelu, mez kakhelu yev myus kosht arzagankneri mer yerkri yev mer yerkri binakichneri nakatmam. Hima is miak kokhmani tirkhasirutyun yes chem haskanum inch napatak uni. Կարծում եմ, որ այստեղ իսկապես ազգային անվտանգությունը անելիք ունի։ Քննության առարկա դարձնի այդ պաշտոնյաների վարկը, պաշտոնյաների խոսքը եւ պաշտոնյաների իրական նպատակները, որ հասկանանք, օրինակ խորհրդանում ներկայացված պատգամավորները, երբ որ անընդհատ բարձրացնում են Հայաստանի շահին դեմ եւ Ադրբեջանի շահի համար խոսքեր, մտքեր, նրանք ում շահն են իրականում սպասարկում, մեր խորհրդանանում, մենք արդյոք հայկական շահ ենք սպասարկում, սա ազգային անվտանգության խնդիր է։ Նիկոլ Փաշինյանը այցելի ժամանակ մարզային ասաց, որ այս ընտրությունը լինելու է գելխեղտների հաղթանակը գելերի նկատմամբ։ Դուք տեսնում եք քաղաքական դաշտում նման իրավիճակ, ինչու նման համեմատություն արվում, ընդունելի է արդյոք ձեզ համար։ Ես անկեղծ ասած չէի ուզի կենթանական աշխարհի մենք կանոններով շարժվեինք։ Ես եթե ինչ-որ մեկին խեղդելու նպատակ ունեն, կարող են խեղդել ու ուզում են, բայց ամեն դեպքում իմանան, որ այդ խեղդելու ունենալու իրավական հետևանքներ։